Ապրիլի 14-ին Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի նախալքալակում էր։ Սալոմե Զուրաբիշվիլին դեսավ Մայրենի լեզվի օրվա արթիվ ախալքալակի մշակույթի տան պատին նկարված գեղեցիկ նկարը, որը արվել էր Զուրաբժվանյայի վարչական դպրոցի նախաձեռնությամբ։ Գրողիկ Շիմինդագիտ Խրատրով Զուրաբժվանյան սախելովի սախալքալակի լեզվի սկոլաս ակ ախալքալակշի ակս ֆիլիալի, սադաց մինդինարեոբս երունուլ ումցիրեսովեպիսատուս քարտուլի ենիս սավլեբա, Ես ռոգորս մոգեղսերեպատ չույն աղրինշտրատ կարտուլի ենիս դղես, չույն ռովելտույս ամդրես ուղտեպիտ կաստագութրեպատ մոգիլիսեպուլի, չավատար է տրամուդենի բեղոնիս սիևա, էրդերդի նիշնոնովանի հոնիս սիևա գաղթլավ, Գամարջույբուլևի տա գամարջույբուլևս պրեզիդենտի գադասցևս շասարվանի սերտեմի գադարսը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին այցելեց ախալքալակի մշակույթի տուն։ Մշակույթի տան ջեմասրահում ախալքալակի ԹԻՎ 3 դպրոցի աշակերտները վրաց լեզվի տոնի արթիվ նախագահի ներկայությամբ վրացերեն լեզվով արտասանում էին։ Վրաստանի նախագահը հիասմունքով լսում էր փոքրիկներին։ Այնուհետև Սալոմե Զուրաբիշվիլին հիասմունքով հետևում էր գեղարվեստի դպրոցի աշակերտների նկարած պատկերներով։ Ախալքալակի մշակույթի տունը լեփլեցուն էր։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին մշակույթի տանը ելույթ ունեցավ։ Նա բոլորին շնորհավորեց վրաց լեզվի արդիվ։ Նախագահը նշեց, որ պետական լեզվի իմացությունը շատ կարևոր է Վրաստանի յուրաքանչյուր քաղաքացու համար։ Նախագահը նշեց. «Մեջբերում եմ։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր եկել են այստեղ։ Գիտեմ, որ այստեղ ոչ բոլորն են հասկանում վրացերեն կամ հասկանում են գիսով չափ, բայց կարևորն այն է, որ դուք բոլորդ եկել եք, շնորհակալ եմ դրա համար։ Ես պատասխանատու եմ նրա համար, որ երկրում վրաց լեզվի իսկապես պետական լեզու դառնա բոլորի լեզուն, քանի որ ես բոլորի նախագահն եմ, ես սահմանադրությամբ պատասխանատվություն եմ գրվում լեզվի տարազման համար»։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին խոսեց նաև քաղաքացիության հարցի մասին։ Մոգեսալմեմից մինդա դիդի մադլովա մոգացնեմուս դես ակ մոգձանեմիստույս, չեմթույս ձալիան նշլովանի դղեարից դղես, 14 ապրիլի, քարտուլի ենիս դղե, դեդա ենիս դղե, դա ձալիան նշլովանի արիս իս, ռոմ ամ դղես ուղթեմի ակա, ախալ կալակշի, տկենտան էրտատ, դարով ակս սաշվալ է բարում դիզեի մոտիս դղե, ռով ենից արիս սախիմուզիպո ենիս դղե։ Մեն ինդա դավիտկո իմիտիրում գավիրսենո ակա, էրդի ադամիանի զուրաժվանիա, ռոմլիս վասկլավի գայերսնա ռամդենի մետրիսցին Եվրոպիս գուլշի, Ստրասբուրգշի, դա ռոմելից արիս դամարսեվելի իմ սկոլիս, ռոմելից ղես վարդված պելասվիս արիս սնովելի իմի թիրոմ ասավլիս կարդուլենաս, սախեմցիպոենաս դա ուեղպարի բաչույեն պելաս, ռոմ գավտետ կերնիս սրուլ պոպիլի մոգալակենի։ Մեծ բավշովաշի, ստավլովդի կարդուլենաս ճերտի դեն մամասվանդավելի էպտանը, մագրամ դետայինիտ դա ուստատ ամ դետայինիտ։ Դա իծ պակտի, ռոմ ես դետայինա ու բրունդեպա սկոլեպս դա ամիթի ստավլիան չենի բավշելի ծախեմցի պոենաս ես է ծարիս ձալիան ղիրս չեսանիշնավի դղես։ Մինդա պոլաս մատլովագիտ խրատ մինց ակ մոբզանդիտ, միցիրում պոլաս արգեսմիտ, կարտուլի, շելիբա նացելոբրիվատ կեսմիտ,
და მნიშვნელოვანი არის რომ მაინც მოხვედით და ამისთვის ძალიან დიდი მადლობა. ენა არის კარი კულტურის. ენა არის კარი სახელმწიფოს გაძლიერების. ამისთვის იბრძოდენ 14 აპრილს 78 წელს იბრძოდენ იმისთვის რომ ენა სახელმწიფო ენა ყოფილიყო დაცული და მათ რო არ გაიმარჯვებინათ. ალბათ მერე არ მოხვდებოდა დამოუკიდებლობა და სახელმწიფო აღდგენა. ეს ყველაფერი არის ერთად ძალიან მჭიდროდ და არ შეიძლება ერთის მეორეს გარეშე. ამიტომ მე მაქვს ძალიან დიდი სურვილი, რომ ყველა ვინც აქ ბრძანდებით და თქვენი შვილები გახდეთ სრულყოფილი საქართველოს მოქალაქეები. ამიტომ არის, რომ მე ძალიან ბევრი გავაკეთე იმისთვის, რომ ორმაგ მოქალაქეობა ყოფილიყო შესაძლებელი ყველასთვის და არა აკრძალული, როგორც იყო წინა კონსტიტუციით. ეს ცვლილება შემოვიდა კონსტიტუციაში და დღეს უკვე ყველას აქვს უფლება, რომ დაიბრუნოს, აღადგინოს საქართველოს მოქალაქეობა. მაგრამ ამისთვის საჭირო არის, რომ ორი მხარე იყოს და მეორე მხარე, ესე იგი თქვენს, გააკეთოთ ის ერთი ნაბიჯი გადადგათ, რაც ნიშნავს, რომ გინდათ მოქალაქეობა ამ ქვეყნის და ეს არის ამენის სწავლა იმ დონეზე მაინც, რომ ჩააბაროთ ის პატარა გამოცდა, რაც თან ახლავს სწორედ მოქალაქეობის აღდგენის პროცესს. ეს არის სიმბოლური, მაგრამ ამავე დროს ძალიან ბევრს ნიშნავს. ეს ნიშნავს, რომ სახელმწიფოს უნდა რომ თქვენ გახდეთ საქართველოს სრული მოქალაქეები ყველა უფლებით და თქვენს გაქვთ ეს სურვილი. და მაშინ არის სახელმწიფო ძლიერი, როცა ყველა თავისი მოქალაქეები ყველას სურს, რომ იყოს სახელმწიფოს სრულყოფილი წევრი, გრძნობს თავს, როგორც ამ ქვეყნის მოქალაქე და მაშინ არის და ვიქნებით და ვართ. საქართველო იქნება ძლიერი სახელმწიფო თავის ყველა მხარეში. მე მინდა კიდევ ერთხელ მადლობა გითხრათ. მე მინდა გითხრათ ისიც, რომ მე ჩვენ სახელმწიფო არაფერს გავიშურებთ იმისთვის, რომ უფრო ხელმისაწვდომი იყოს სწორედ ქართული ენა და პირველ რიგში იმათვის, ვინც დღეს ლექსებს გვეუბნებოდნენ და კითხულობდნენ, ვინც ხატავდა და ეხლა იქნება მალე დაჯილდოების ცერემონია, მაგრამ მათთვის, ბავშვებისთვის და პირველ რიგში სულ პატარა ბავშვებისთვის ბაგა-ბაღიდან იწყება ენის შესწავლა იმ დონეზე, რომ მერე ყველაფერი ღია ქონდეს, ყველა პერსპექტივა, ყველა კარიერა, რომ არაფერი ხელს არ გიშლილეს. და ამიტომ მე აქიდან დღეს, ახალქალაქიდან უნდა ვთქვა ხმამაღლა, რომ აუცილებელი არის, რომ ძალიან მოკლე მომავალში აქ გაიხსნას ქართულენოვანი ბაგა-ბაღი. მე ვიცი, რომ თქვენც გინდათ ესა და ჩვენც გინდა. ამიტომ იმედი მაქვს, რომ მომავალ წელს, როცა აქ ჩამოვალ, ეს აღარ იქნება სურვილი, ეს უკვე იქნება განხორციელებული. კიდევ ერთხელ დიდი მადლობა, კიდევ ერთხელ ვიზეიმოთ დღევანდელი დღე, ქართული ენის დღე და მადლობა მობრძანებისთვის, მადლობა ყურადღებისთვის. Հանդիպման ավարտին Սալոմե Զուրաբիշվինին բարգեւադրեց Ռվանյայի դպրոցի կողմից հայտարարված մրցույթի հաղթողներին, ինչպես նաև Գեղարվեստի դպրոցի սաներին։ Ես առաջին կարգում եմ Ռվանյայի դպրոցում, ու երբ որ հայտարարվեց մրցույթ, միանգամից համաձայնվեցի, որովհետև արդեն քանի տարի է ցանկությունս մեծ է, որպեսզի այսպիսի մրցույթների մասնակցեմ կալիգրաֆիայի, եւ շատ ուրախ եմ, որ մասնակցեցի եւ այսօր հաղթել եմ։ Գրել էի մեկ աֆորիզմ վերացերենով, որը ժյուրի հավանության էր արժանացել։ Շատ շնորհակալ եմ Ռվանյայի դպրոցից, նաև իմ ուսուցչուհին Աննա Բարջաձե Միխանաշվիլից, որը իմ մեջ սերմանել էր այն սերը դեպի վրաց լեզուն և վրաց լեզուն ավելի գեղեցիկ ներկայացնելու ցանկությունը։ Շնորհակալ եմ շատ։ Ձեր ձեր դիտի մատլովա,
ეხლა გამოვიძახოთ ბავშვები, ვინ ზაქარიან ელოდებიან, გამოვაცხადოთ, ვინ არის გამარჯვებული. Պետքենայե պարտիվադրվեն Շվանյայի դպրոցի աշխատանավարտները։ Մետխով բավեց մեսամե քաղաքակարակից մեսամե սաջարո սկոլից մեոթխե մեխուտե կլասելեպս գամոյիտնեն սցենայզը։ Նախևարի սարտիս գանմալովաշի իստավլես վեպես պաղոցնիս օրի ստրոպինը դղես ծարմոգիտգինես ռոգորի դիջի երեպի դա ռոգորի գոնի երեպի արիան նախեց պեսվեց։ Գամովավլինեց որի գամարջվեպուլի, ոլա գամարջվեպուլի Մարիան կադայեցեմա պրեզիտենտիս կան լեպտոպի։ Ավարա, մեորեատգիլի Նիկա Վանցյանի։ Նիկա Վանցյանը։ Ախալքալակ կադարած այդի ընթացքում Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին նշեց, որ հայարաքելական եկեղեցին տոնում է ծաղկազարդը։ Նախագահը այցելեց Ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցի։ Եկեղեցում հոգևոր դասի հետ միասին նրան դիմավորեցին Սամսխե Ջավախեթի և Ձալգայի ընդհանուր առաջնորդական փոխանորդ հոգեշնոր Տեր Մաղաքյա Վարդապետ Ամիրյանը։ Հոգեշնոր հայց Սուրբը ողջունեց նախագահի այցելությունը եկեղեցի և նշեց, որ հայ և վրաց ժողովուրդների եղբայրության ամրապնդման գործում եկեղեցին մեծ դեր է խաղում։ Վրաստանի նախագահ Տիգին Սալոմե Զուրաբիշվիլին իր խոսքում նշեց, որ կարևոր է հայարաքելական Սուրբ եկեղեցու կարևոր տոներից մեկին ծաղկազարդին այցելությունը հայկական եկեղեցի։
Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին բազմիցը նշել, որ ինքը հայ ժողովրդի լավագույն բարեկամներից մեկն է, եւ այդ ամենը նա ապացուցեց ախալքալակ ժամանած այցի ընթացքում։